իմ կարծիքով Սպիրկի եւ Հայաստանի միջև մոդելը պետք է բոլորովին փոխվի։ Ասկանդարի նույն ձևով հարաբերվում ենք եւ մենք որ Սպիրկ ասենք, զանազան Սպիրկեր կան բոլորովին տարբեր, այսինքն հին Սպիրկ կան, նոր Սպիրկ կա, շատ մի տարբեր Սպիրկեր կան, բայց ընդհանրապես իմ կարծիքով մասնակցելով 20 տարի եւ տեսնելով առաջին 10 տարին աս երկրի կյանքին, Սպիրկը ընդհանրապես թեր չունի Հայաստանի ներքին գործերու մեջ, բոլորովին թեր չունի։ Եվ երբեմն երբ դա ասել եմ, մարդիկ ասել են ալավելի լավ պետք չէ ունենա, որովհետեւ ոչ չեք ապրում եւ չեք կարող խանգարել, կարծես Սպիրկը մարդիկ կարող են ոս խանգարելու, փոխանակ իրենց փորձառությունը բերալու եւ օգնելու, որ քոնի աբակայի մասին, ծրագրերու մասին խորձակցենք։ Ուրեմն շատ կարեւոր է, ես հուսով եմ, որ 1 տարի, 2 տարի հետո կարող ենք հետ նայել եւ տեսնել նոր մոդելներ Սպիրկի հետ հարաբերությունների։ Թերևս Սպիրկի թերը կառավարության մեջ, այսինքն որ դառնա Կրասենյակ, Փոքրսենյակ, նախարարություն, դարբեր մոդելներ, մենք բոլորովին նորից նայելու ենք դա։ Եվ մեկ վերջին բան ասեմ, որ չխոսանք ընդհանրապես աբակայի ծրագրերը, աբակայի մասին կորզունեությունը նվիրված են ընդհանրապես երեխաներու, իրենք են որ օգնություն ստանալու են եւ օգնվելու են այս ծրագրերին։ Ուրեմն մենք պետք է գրանք, արդյոք ինչ կուզեին մեր 2-3 տարեկան երեխաները, իրենք չեն կարող արդահայտել սա, կուզեին փայլուն աբակա, հնարավորություն, որ շատ ավելի լավ կյանք ունենան, քան թե դերևս ներկա սերունդը ունի, եւ ամեն զնող այդ փապակով մոդելում է իր զավակին, բայց ոնց անենք, որ մեր զավակը դառնա ընդհանրապես երկիրը եւ ասկը, եւ ինչպես նայենք, որ աբական, ինչպես մենք կցանգանանք մեր զավակների, նույնպես ցանգանանք ընդհանուր ժողովրդին, նամանավանդ երեխաների, այդ կարապարով պետք է երթանք, պետք չէ խորինք որն է, որ կարողան այսօր մեր շահին համար։ Շնորհակալ